Ասա Ղուկասյանը չորս պատի մեջ նստած, հիմա ոչ մեկի հարցը չի կարող լուծել, մենք էլ հիմա մեր հարցը լուծի։ 7-6 ադվոկատով, փաստաբաններով մենք չենք կարողանում հասնել արդարադատության այս երկրում։ Չի ստացվում։ Ինչ ուզում ես սրա, բոլոր տռել ու քարաշ փակել։ Սենց բան չի եղել, բոլոր փաստաբանները զարմացած են, ասել մենք սենց բան չենք տեսել։ Դա Հայաստանի հետևքը չի, Հայաստանը երկիր չի, որ կարողանա այս երկրում նման հարցեր լուծել։ Որ հարգելի ժողովուրդ, ես պինդ եմ, ես ամուր եմ, բայց ես զգում եմ ձեր աջակցության կարիքը, որովհետև այն ինչքան էլ առյուծը առյուծ լինի, բայց որ գցում ես վանդակի մեջ, ինքը էլ չի կարող ոչ մի բան անի։ Հիմա մեզ գցել են այդ վանդակի մեջ։ Եվ հիմա իմ ժողովրդի օգնության և աջակցությունն է, օգնության և աջակցությունն եմ ես խնդրում։ Ես դուրս կգամ, ես նորից կանգնած եմ իմ ժողովրդի կողքին, ոչ մի քաղաքական ուժ կանգնած չէ այսօր ժողովրդի կողքին, մի հատ նայեք ինչ է կատարվում։ Գնում հասնում է Դուշանբե, բոլոր ԱՊՀ նախագահները վրեն խժռում են, բառիս ամենաբուն իմաստով են, քուչ են որ մի հատ խել առեն կտը վրեն կասավատ են ելնում, այդ նույն վիճակը, Տաջիկստանի պրեզիդենտը, Ալիևը, մյուսը, Բելառուսիայի նախագահը, ամենակակառուն ամերիկյան միջազգային լրատվամիջոցներ Հայաստան բառը անգամ չեն ուզում լսեն, որովհետև այս ազգին շինել են չմո, չմո բառիս ամենաբուն իմաստով, գառնախ, որովհետև երկրի ղեկավարությունը գառնախ է։ Տեսել ա, որ բռնում ու դատում են, բռնում ու կալանավորում են, տասնմեկ էլ չունենք։ Նարկոտիկը էլ է մասկացում տանում, եկեղեցու մեջ են մաս խփում արդեն, տես բան չկա ոչ մի աշխարհում։ Վարդան Ղուկասյանը լավ է, առողջ է, մարտունակ է և պատրաստ է իր պայքարը տանել մինչև վերջ։